Թուրքիայում կրկին ուժեղ երկրաշարժը գրանցվել, Սլիմ ԿՏՄ-ը գրում է։ Թուրքիայի աղետների և արտակարգ իրավիճակների կենտրոնը տեղեկացնում է, որ երկրաշարժը տեղի ունեցել Վան քաղաքում։ Երկրաշարժը, որի էպիկենտրոնը որոշել է Թուրքիայի աղետների և արտակարգ իրավիճակների կառավարման նախարարության նախագահության երկրաշարժերի վարչությունը, տեղի է ունեցել առավոտյան ժամը 06:59-ին Վանում 4.2 մագնիտուդ ուժգնությամբ։ Թուրքիայի Կանդիլի աստղադիտարանը երկրաշարժի ուժգնությունը գնահատել է 4.5 բալ։ Երկրաշարժը տեղի է ունեցել 9.13 կիլոմետր խորության վրա։ Երկրաշարժի հետևանքով մարդկային և գույքային կորուստների մասին տեղեկություններ դեռ չկան։ Թուրքիայի ազգային հետախուզական ծառայության նախկին պետ ԱՄՆ-ն այժմ Թուրքիայի վրա ճնշում է գործադրում, որպեսզի Թուրքիայի ազգային հետախուզական ծառայության նախկին պետ Իսմայիլ Հաքը Փեքինը պնդում է, որ ԱՄՆ-ն ցանկանում է Թուրքիային իր կողմը քաշել, որպեսզի Անկարան օգնի Վաշինգտոնին Ռուսաստանը մասնատելու գործում։ Նրա խոսքով ԱՄՆ-ն այժմ Թուրքիայի վրա ճնշում է գործադրում, որպեսզի վերջինս երեսթեքի ՌԴ-ից և անցնի Վաշինգտոնի կողմը։ Թուրք նախկին Պաշտոնյան վստահ է, որ ԱՄՆ-ն այժմ փորձում է ռուս-թուրքական հարաբերություններում սեպ խրել և ճգնաժամային իրավիճակ ստեղծել, որը իհարկե բխում է իր շահերից։ Որպես դրա ապացույց Փեքինը նշել է, որ ԱՄՆ-ն առաջին հերթին փորձում է լարում ստեղծել Ռուսաստանի և Թուրքիայի միջև Սև Ծովի ավազանում։